Շնորհակալ եմ պարոն Բաբոխանյան հրավերի համար։ Պարոն Շարմազանովի տեսակետը կիսում եմ ամբողջությամբ։ Այն ինչ որ այսօր կատարվում է Արցախում, սա մեծ արարի մի մասն է ընդամենը, և շատ զարմանալիորեն իրենից ոչինչ չներկայացնող Մոլդովան այսօր հարց է բարձրացնում ռուս խաղապաների դուրսբերումը մեր Զնեստրից։ Երբեք Մոլդովան չի ունեցել այնքան վճռականություն և այնքան այսպես քաջություն, որպեսզի նման հարց բարձրացնի, որովհետև այս 30 տարիների ընթացքում հենց ռուս խաղապաները ինչպես այստեղ, այնպես էլ այնտեղ ապահովում են և ապահովել են անարյուն գոյակցություն այդ երկու հատվածներում Դնեստր գետի։ Պարզ է, որ այստեղ տեղի ունենում գլոբալ խաղ, և շատ զարմանալի է, որ մենք այսօր ստիպված ենք խոսել այն քայլերի մասին, որը պետք է անի Հայաստանը, որովհետև ինչու եմ ասում, զարմանալի է, որովհետև ապրիորի մենք դրա մասին պետք է չխոսեինք, այսինքն պարզ էր, որ սա նաև և մեծ մասամբ Հայաստանի դեմ է, և Հայաստան ինքը պետք է շատ կտրուկ դիրքորոշում հայտնել այս առիթով։ Եվ վերջին 9 օր է արդեն Արցախի ճանապարհը փակել, բայց շատ զարմանալիորեն որովիցե կտրուկ գնահատական չի հնչում, որովիցե կտրուկ գնահատական, ավելին շատ ժամանակ տպավորություն է ստեղծում, որ կարծես թե նույն բանի մասին են խոսում երկու կողմն էլ, այսինքն Հայաստան և Ադրբեջանի պաշտոնական դիրքորոշումները այս հարցում չեն էլ տարբերվում իրարից, սա նորմալ չի։ Հիմա մենք ուզում ենք հասկանանք, այդ Արցախ հիմա մերն է, թե մերը չի, այսինքն մենք ինչ ենք ուզում, մենք ուզում ենք, որ որոշ պատգամավորների պես, դե եթե շատ են ուզում, թող գնան Արցախում ապրեն, եթե շատ են սիրում գնան Արցախում ապրեն, կամ եթե Ռուսաստան ուզում է, թող ինքը պահի, բա մենք ինչ ենք ուզում, այսինքն միջազգային հանրությունն էլ և առաջի հերթին մեր ռազմաքաղական դաշնենք ձեզ չի հասկանում, մենք վերջին ինչ ենք ուզում։ Հաջորդը, պարոն Շահմազանովը այդ ոլորտում շատ-շատ ավելի փորձառու է, փաստի, որ եթե Հայաստանը նախագահումը հապկում, և եթե վերջում գագաթաժողովի ժամանակ դինտովի եզրապակիչ բաստատուղթ, ապա նվազագույն արտաքին գործերի նախարարների մակարդակում այդ բաստատուղթը դինի համաձայնեցված, նվազագույն, այսինքն դա այդպես շատ մեծ դիվանագիտական գիտելիքներ պետք չի այդտեղ։ Եվ եթե գալիս է վերջի ստորագրման պահ, Հայաստան ասում է, գիտեք, չեմ ստորագրում, որովհետև ինձ համար ընդունելի բան, բայց ընդունելի բաներ չկար, 6 ամիս էր, մի տարի էր, մենք նախագահում ենք, այդ ամեն ինչը պիտի բերվեր հաստընթակ առաքա, մի բան է ավելացվեր այդ բանի հետ կապված, օգնության տրամադրման և այլի հետ կապված, այսինքն մեկ անգամ եւս, դե գիտեք, մենք ուզում ենք, բայց ինչ-ինչ պատճառներով չտրամադրվեց այդ օգնությունը, կամ չընջեց համապատասխան քաղաքական գնահատական, ինչը մի փոքր ինձ համար տարօրինակ է, որովհետև այդ քաղաքական գնահատականը շատ դեպքում եւ Հայաստանում էլ չի հնչում, այսինքն երբ որ 21 թվականին Սև ջրում առաջ եկան, Ջերմուկի հատվածում առաջ եկան, շատ մարդիկ կային նաև պրոիշխանական հատվածներից, որոնց համար անընդունելի էր, ասենք 6 ամիս ձյան մեջ գտնվող Սարի համար կռիվ անելի, հիմա այդ Սարը Հայաստանի Հանրապետության տարածք էր, թե Հայաստանի Հանրապետության տարածք չէր, հիմա մեր դրանով այդ մարդիկ ընդունում էին Հայաստանի տարածքային ամբողջականությունը, թե չէին ընդունում, այսինքն մեր գործընկերների միջազգային ընդունել հապկի գծով ասաց հենց այդ, այսինքն դուք մի հատ կողմնորոշեք, որն է ձեր տարածքը, դուք ինքներդ ձեր համար, որ մենք եկանք ձեր տարածքը պաշտպանենք, կամ եթե դու փոքր ես, դու թույլ ես, չի նշանակում, որ դու իրավունք չունես և չես կարող պայքարել քո տարածքի պաշտպանության համար, այսինքն քո դաշնակիցը կանգնում է քո կողքին ժամանակ, երբ որ դու ես սկսում այդ պայքարը, և մենք շատ մի քանի անգամ ասեմ, մենք սերբերից շատ սովորել բան ունենք, այդ ոնց է, որ Վուչիչը շատ լավ իմանալով, որ ինքը ՆԱՏՕ-ի դեմ ոչինչ չի կարողանի, հրաման է տալիս սերբական բանակը սկսում առաջխաղացում դեպի Կոսովո, և հաջորդ վարկանին Քեյֆորը մտցնում է իր լրացուցիչ ուժերը, սկսում է բանակցել, որ այդ բլոկադան սկսի բացվել, է Հայաստան ինչի, մենք մի հատ ասենք, չգիտեմ, բատալյոն, մի հատ գումարտակ, մի հատ ինչ-որ, մի հատ գործողություն, կուտակումներ սահմանի վրա, որ սպառնալիքի բանով չբացվեց, մենք անցնում ենք հատու գործողության, կպարտվենք, կհաղթենք, դա այլ հարց է, այսինքն ազգին տված է նաև ինքնապաշտպանության բնական իրավունք, որը ցանկացած ժողովուրդ ունի։ Եվ մի հատ էլ ես առաջորդն եմ ասել, եթե այդ բնապահպաններ կոչվածները, ովքեր ասենք Սալկած աղավնիով միտինգ են անում, 30 տարի այդ Կաշինի հանքի տեղը չգիտեին, դրանք այդ ոնց են սկսեցին անհանգստանալ այդ Կաշինի հանքով, բա ուր են 30 տարի, բա ինչի 30 տարի անգլիացիներին չէր վաճառվում այդ հանքը, ուր էին անգլիացիները, անգլիացիները ունեն երաշխիք, որ իրենք կարողանալու են օգտագործել այդ հանքը, որ դրա համար գումար են տվել, նշանակում է այդ երաշխիքը ստացել են, ումից են ստացել,
Սրանք այս այս մարուկների մեջ մենք իբր մարուկների մեջ են, բայց սրա մեջ այս ամեն ինչը էփվում։ Եվ հետեւաբար եթե նրանք ուզում էին այդ բնապահպան կոչությունները այդքան գնային մոնիտորինգ անեն, խնդիր չկա, մենք կարանք իրաց այդ հնարավորությունը տանք ռազմագերու կարգավիճակով։ Արցախի իշխանությունների նաև իրավունքն է իր այս երկրի բանը, տարածքային ամբողջականության պաշտպանությունը։ Մարդիկ եկել են քո երկրի տարածքում միտինգ են անում, քո երկրի ճանապարհը փակել են։ Էլի խաղաղ, այսպես ասած, ցուցարարներով այդ մարդկանց կալանավորում են, լստում են բանտերը, թող գնային որպես ռազմագերի այդ հանքերը մոնիտորինգ անեին, աշխատեն ինչքան սրտերն ուզի։ Բայց որևիցե բան չանել ու հետո սենց հայացք նետել աջ ու ձախ, բա մեզ խիչ են գալի փրկում, մենք մեզ ոչ մեկ չի գալու փրկի։ Մենք միչև մենք ինքներս չուզենք, որ մեզ փրկեն, մեզ ոչ մեկ չի փրկելու։ Հետևաբար իմ սուբյեկտիվ կարծիքով նաև պիտի այս սենց հավաքները շատ կարևոր են և կարծում եմ սենց հավաքների արդյունքում ա ձևավորվել են նոր ընդդիմությունը։ Ստեղ նաև նոր ընդդիմությունը պետք է իր խոսքը ասի ու նոր ընդդիմությունը պիտի ունենա հստակ քաղաքական կողմնորոշում։ Հստակ քաղաքական կողմնորոշում։ Բան Շարմազանովը լավ ասեց, եվրոպական որևիցե կառույց մեզ չի օգնելու։ Այդ դեպքում մենք այդ եվրոպական կառույցներում հիմա ինչ ենք անում։ Ժամանակը չի արդյոք դնել այդ եվրոպական կառույցներից դուրս գալու հարցը։ Եթե մենք Եվրոպայի խորհրդի անդամ ենք, մեզ ոչ մեկ ոչ մի հարցով չի օգնում։ ՄԱԿ-ի միջազգային դատարանի անդամ ենք, մեր ռազմագերիներին մորթում են։ Այստեղ ենք, մեզ վնաս են տա։ Լավ, այդ դեպքում մեր ընդեղ մնալ, մեր կողմից այսպես մասնակցության վճար տալ, այդ փողը կարանք ավելի լավ բաների համար ուղենք, մեր պետության զարգացման համար ուղենք։ Ես որպես փորձագետ, որպես միջազգային քաղաքական գործիչ չեմ, բայց ես գտնում եմ, որ այսպես սուսփուս սպասել, թե ինչ ա լինելու, ոչինչ բան չի լինելու։ 9 օր փակա ճանապարհը, եւս 19 օր փակ առնելու այդ ճանապարհը։ Եթե մենք որևիցե գործողություն չենք անում, Հայաստանը որևիցե գործողություն չի անում, ճանապարհը բացվելու միջազգային գործընկերների շահերի համապատասխան, այսինքն իրանք վերևներում պայմանավորվել են, ճանապարհը բացեն, մեզ էլ դա վաճառեն իբրև լավություն։ Սա է այսօրվա կարևոր քննի, այսինքն մեր հաստատաբան երկրություն ՆԱՏՕ-ական գործընկեր։ Միանշանակ, միանշանակ։ Այդ մուրի այցը Հայաստան դա պատահական չի։ Եվ եթե մուրին եթե ցուցած Հայաստանի տեղը քարտեզը կարող է այդ մարդը չի մնալ Հայաստանը որտեղ այն կորդեր։ Եվ հետո Հայաստանն է գալիս, ես խնդրում եմ սրանը ուշադրություն դարձնենք էլ, Հայաստանն է գալիս Էրդողանի ամենամոտիկ ընկերը։ Ամենամոտիկ ընկերը, ով որ իր միջոցով նաև եւ Սիրիայում էին գործողություն իրականացնում եւ շատ այլ վայրերում։ Նման, այսպես ասած, պաշտոնյաների այց Հայաստան, մեզ ոչ թե ոգերուն թակարակը, մեզ պիտի զգաստացնի, որովհետև այդ մարդիկ եթե գայց են Հայաստան, ու մեր հաշվին են անել ինչ-որ բան։ Հայաստանի, հայ ժողովրդի, ազգային ու պետական շահերի հաշվին են անելու ինչ-որ բան։ Ողջունում եմ նման հավաքները և ասում, կարծում եմ, որ այո, պիտի շատ լինեն և նաև պետք է հստակ գործողություններով, հստակ ծրագրով մենք հասկանանք, թե այս վիճակից ոնց ենք դուրս գալու, այս երկիրը ոնց ենք անում այս վիճակից։